Բարև ձեզ։ Լավ եք։ Այս մանկապարտեզ գյուղամեջում չէ՞, ժողովրդին հանդիպել եւ խոստացել։ Բարև ձեզ, ժողովուրդ։ Բարև ձեզ։ Երեխեք լավ եք։ Երբվանից կսկսի աշխատել։ Հենց այսօրվանից։ Այսօրվանից կաշխատի, քանի երեխա կա։ Իսկ կարողությունը ինչքան։ Երկու խումբ։ Շատ լավ, շատ լավ։ Ընդ որում սուբվենցիա չի, ամբողջը 100%-ով կառավարությունն է ֆինանսավորել։ Ու ձեզ ասեմ, լավ է ստացվել ոնց որ։ Եվ ինչքան հասկացա, ճանապարհն էլ պլանի մեջ է, այսինքն էս էլ է այն դեպքը, որ ժամկետից շուտ են ավարտել, լավ է, մեր շինարարները սկսել են ժամկետից շուտ ավարտել, մենք տենց սովորենք, որ ժամկետից մի տարի, մի տարի ու կես, հիմա ամիսներ 5-ին մրցույթը կբացվի, պարոն վարչապետ, արդեն շինարարում ճանապարհի մասը։ Շատ լավ ա եղել, ասեմ ձեզ։ Ստացել երկրորդ և միջին։ Շատ լավ ա եղել։ Համաձայն չեք, որ լավ ա եղել։ Չէ, դրա համար չեմ ասում։ Լավ ա եղել, էլի, լավ ա ստացվել։ Ոչ թե լավ, այլ շատ լավ։ Բայց այս շենքը այն ժամանակներում մանկապարտեզ ա եղել, թե Այս մեկը եղել է։ Այսինքն 94, մինչև 94 թիվը մանկապարտեզ է։ Ամրացրել են, ամրացման աշխատանքներ են։ Հա, շատ լավ։ Շատ լավ։ Հոյակապ է։ Հոյակապ։ Այ ինչպես ասում են, բանա, չէ՞։ Չագերտավոր հեռավոր գյուղ։ Այ գյուղը սենց են մոտեցնում։ Գյուղը, սենց մանկապարտեզ ունեցող գյուղը չի կարող այլևս լինի հեռավոր։ Որտեղ երբ որ հեռավոր ասում են, այդ հո աշխարհագրական նշանակություն չի կամ աշխարհագրական դիստանցիան ոնց կրճատես, եթե մանկապարտեզը կա, դպրոցը կա, ճանապարհը կա, ինչպես ասացի, հետագա ներդրումներ, աշխատանք, ինչով է հեռավոր։ 20 հոգի էր գյուղից արդեն աշխատում են այս մանկապարտեզում։ Հենց այս գյուղից։ 20 հոգի։ Այո։ 20 հոգի։ Այո։ Հոյակապ։